Seropian, Arvat, gol! Gol, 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 gol! Artur Gutagar, Seropian, Meksano! Vorkan Erspasel, Nais Golik, Vorkan Eruzu! Նայր ծախմոտքի տնդանով տաշխատ եսնել և ստացվեց։ Նոա դուրս է գալիս կոնֆերենցիաների լիգայի որակավորման պլեյովիս Արարատ Արմենիան, այստեղ հավասար է ստում է Աշիվը։ Մեկ-մեկ առաջին խաղակեսի հիմնական ժամանակի ավարտին մնաց 5 րոպե։ Ինչ արված է կատարում, դարպասացողի դիջեցնելով գնդակը, ոչ մի հնարավորություն արմի պեջի։ Արջե խաղում Սերոպյանի հետ, նորից Արությունյան, լավ հարված է երու գոլ, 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 հովան ես Արությունյանը ինչ գոլ է սպուր, ինչ գոլ է ենք այսօր տեսնում մեր տղաների կատարվավ, և ովքեր են եղանակ ստեղծում Արարատ Արմենիայում այս պային, ովքեր են շոու անում, Արությունյանն ու Սերոպյանը, Հայաստանի ազգային հավաքականի երկու ֆուտբոլիստ, Ինչ կոմբինացիա էր, ինչ խաղարկում էր, չգնաց փոխանցման, տեսեք Սերոպյանը, փափուկ փոխանցում Արությունյանին, վերջինս ինչ արված է կատարում, ինչպես է դնում գնդակը դարպասում, և պեջին դարձյալ, դարձյալ, այստեղ ոչ մի շանս չուներ։ Ջովանիսյան, փոքր ուժեղ էր պետք ուարկել գնդակը, գբոմադուին պետք է անընդհատ խաղի մեջ մտցնել, նա շատ լավ տեխնիկա ունի, լավ է գնդակով վարվում, Դուարտե, Անոս, ու գոլ, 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 Ջոնատան Դուարտե, ինչ հրավառություն է այսօր, ինչ գոլեր եք տեսնում այսօր, հերթական ավագորդը Պուշկաշի մրցանակին, Պուշկաշ ակադեմիայի հետ խաղում, 3-2 խաղում, դիմակայությունում 3-3, Ջոնատան Դուարտե, միացրեց ծախմոտքի թնդանոթը, նա խլեց գնդակը, հետո ինչպես դրեց գնդակը դարպասում ու նորից, Արմին Պեջին, ուղակի հանգստացավ։